magie. Maman cânteți șoate ochnați, rulervați, și mănchel, am bocior să-i închis durși în căcăl. Instava stuchele cânel, ciuzeți hangarel. Merea mare e cleațul. Cuzec te-ai din am? Cuzec. Te, e că cohaneți cânel, cum e că ieri cu să-l cânt cânelul. Iese-l murabă că perem. Ինչ մուրաբա ես սիրում? Պապան մի անգամ Մոսկվայի հայկական խանութներից մեկից մուրաբա էր վերել։ Ընկույզի։ Հա, ո՞նց իմացաք։ Հայրս շատ է սիրում։ Ես էլ էի սիրում, բայց վերջին տարիներին չէի պատրաստում, որովհետև տանը չէր ու ես էլ չէի կարողանում ուտել։ Բայց քեզ համար պահածում եմ անցած տարվա փակածից։ Հա, ես էլ եմ ունկուզի մուրաբա շատ-շատ սիրում։ Որ ուրախանում ես, աչքերդ փայլում են։ Հորդ շատ ես նման։ Պապան միշտ ինձ ասում էր, որ ես քեզ եմ նման, որ անընդհատ ամեն ինչից նեղանում եմ, շուտ իրացում եմ։ Ու ասում էր, որ եթե մենք միասին ապրենք, ես ձեզ շատ կսիրեի։ Ու ճիշտ էր ասում, կլինի գրկյում։ Դե գնանք շատ թեյ խմենք։ Ես ճանապարհ ընդուն գնամ։ Դու էլ ես տուն գնում։ Հա, տուն եմ գնում։ Չգիտեմ ոնց հարցնեմ։ Թին, ամեն ինչ նորմալ է։ Չգիտեմ վաղ ինչ եմ անելու, բայց այսօր պիտի գնամ տուն։ Մերս հաստատ ինձ է սպասում ու դու գիտես, որտեղ չեմ թողի ու գնամ։ Լավ։ Արի դե ճանապարհ։ Ես եմ ընկույզով մուրաբան։ Ինչ լավ թեյը։ Մի րոպե կգաս արև։ Լուսկա, արի թեյ խմենք։ Կգա, մի րոպե արի հետո։ Հեսա կգա։ Ինչի՞ ես ինձ ես սենյակ բերել, ես ինչ հա։ Ծանոթ դեմքեր են։ Հմ, տեսար ովքեր են։ Պապանա։ Մեզ ասել էին, որ բարեկամներ են, չէ։ Շատ մոտ բարեկամներ են է, նայի, այդ շողերնա, մեր պապանա, այս սրանուրը չեմ էլ ուզում տամ։ Մի տեսակ քեզ ջերմ ընտանեկան նկար չի հիշացնում։ Ինչ է կանում ստեղ։ Ձերետ է։ Նորից եմ հարցնում, ինչ է կանում ստեղ։ Գնում ենք արդեն։ Իսկ ինչն ա ձեզ հետաքրքրել, որ մտել եք այս սենյակ։ Ոչ մի բանը։
Բարձացեք այդ նկարը։ Բարձացրու։ Ես կբարձրացնեմ։ Դրեցի։ Ազատենք։ Չքվեք։ Այս տարածքում ձեզ մի անգամ եմ տեսել պատուհանից եմ դուրս գալու։ Դու չհասկացար, որ իմ հետ այդ տոնով չեն խոսում։ Քանի ես տանն եք ապրում, նենց եք ապրում, որ ինձ մինիմում նեղություն տաք։ Հասկացաք, թե ինչի բացատրեմ։ Ինչ ա եղել։ Լուսին ինչ ա եղել։ Արև։ Վաղուց ա եղել։ Սրանց դաստիարակել էր պետք, հիմա արդեն ուշ ա։ Մորս հետ նորմալ խոսա։ Մորդ էլ կփոխանցես, որ աչքիս չերևա։ Դու մեղավոր չես, է։ Պապին ա մեղավոր, որ քեզ ցերեկը չբացատրես, թե ստեղ ով ով ա։ Լուսին, արի, արի գնանք սենյակ։ Չէ, մամա, կարո՞ղ է ինչ-որ մեկը վերջապես բացատրի իրան, թե ով ենք մենք, որ չափերը չանցնի։ Հետդ եմ խոսում։ Արա, սպասի։ Ես դեռ ինձ փորձում եմ զսպել, բայց եթե այսպես երկար շարունակվի… Սոֆա, ձեր սենյակ են տրամադրել, գնացեք ձեր սենյակ։ Հիմա էլ դու… Այդում հետ ես, գնաց տեղից։ Այդ ես եմ որոշում, երբ և ուր գնամ։ Արա… Իսկ գնալուց ես տնից եմ գնալու, մամա, քանի դեռ ես… Անհայտ բարեկամուհին և անհասկանալի երևույթը մեզ չեն հարգում։ Մամա, չփորձվես համոզես, որ մնամ ստեղ։ Արդեն ուշա, գնացեք ձեր սենյակ։ Կներեք իհարկե, մի հարց կարելի ա։ Դուք որ կողմից եք բարեկամ։ Չէ, վերջապես ասեք հասկանանք էլի ստեղ ով ով ա։ Կոնկրետ դու… Դու որ կողմից ես բարեկամ։ Ո՞վ ես դու։ Ես չիմանամ, ում հետ եմ ես տանը ապրելու։ Ես հիմա լռում եմ, բայց եթե մի հատ էլ մորս հետ սենց խոսաս, դուս եմ չպրտելու արդեն քեզ։ Մորդ։ Հա, մորս, ինչ որ խնդիր կա։ Քո տղանը։ Իմ հետ խոսա, ես եմ քո հետ խոսում։ Որն են ստացվի մհերին էլի տեսնես, կհարցնես կպատմի, կբացատրի են, հիմա ես քնում եմ, բոլորը տանցեք ձեր սենյակներու հանկարծ չխանգարեք ինձ։ Ինչ լավա, գոնե հիմա չեք խափում։ Գնացեք։ Թող դա։ Ես գնում եմ հյուրանոց։ Հիմա երկուսը տեր լռում եք ու պարկում եք քնելու։ Առավոտյան կգնանք։ Մամ, բայց ուր ենք գնալու։ Կարևոր չի ուր։ Կգնանք։ Ես քեզ չեմ հավատում։ Այսինքն,
Այսինքն 1000 անգամ կներես, որ ոչ մի ստանդարտի մեջ չեմ տեղավորվում։ Որ մեծին ասում եմ, որ ինքը սխալ է, որ մորս չեմ հավատում։ Բայց դու ես մեղավոր, որ ես քեզ չեմ հավատում։ Դու մեզ խափել ես, պապան մեզ խափել է, ու ես հենց նոր հիմարի պես լսում եմ, որ այդ տղեն, որը իբր մեր բարեկամն է, այս տան տերն է, մամա։ Իսկ ես առավոտվանից իրան ասում եմ, որ ես գտնվում եմ իմ հայրական տանը։ Չէիր կարա այս ամեն ինչը նենց կազմակերպել, որ ես ապուշի դերում չլինեի։ Ես նկար եմ տենում այսօր, որտեղ շողերնա, պապանա ու տղաերեխա։ Ու դու այդքանից հետո մեզ ես տեղ ես բերում։ Մամ ջան, խնդրում եմ, կբացատրես, հասկանանք ինչ է կատարվում։ Լուրջ քեզ այսքանից հետո բացատրություն ա պետք։ Արև ես էլ հաշվարկներից լավ չեմ, բայց պարզ երևում ա, որ այդ տղեն մեզանից մեծ ա։ Ու այդ տարիքը քեզ ոչ մի բան չի ասում։ Լերի հենց հիմա դու ոչ մի բան չգիտես։ Ճիշտ ա, ես ոչ մի բան չգիտեմ, բայց ես սկսում եմ արդեն հասկանալ, թե ինչ ա կատարվում այստեղ, թե ինչ ես քան տարի իրանք մեր հետ չեն շփվել, ամեն ինչ արդեն իրա տեղն ա ընկնում։ Այս տանը կին ու երեխա կա, գիտեիր դրա մասին, մամ։ Լուսկա հերիք ա, չես տեսնում, մաման իրան շատ վատ ա զգում։ Ես էլ եմ ինձ շատ վատ զգում, արև։ Ես ինքս չգիտեի, որ ձեր հայրը երեխա ունի։ Ես շոկի մեջ եմ։ Ես չեմ հավատում, որ ես ամեն ինչի հետ է կատարվում։ Շողերին ճանաչում էր, չէ՞։ Առաջին օրվանից զգացվել ա, որ շողերին ճանաչում ես։ Մամ, ես ա պատճառը, որ այսքան տարի պապա ինչ են ներել ու մեզ չեն ճանաչել։ Հիմա պարկում ենք քնելու, առավոտյան կգնենք, հերջել չենք շարունակում ես խոսակցումը։ Ես էլ քեզ եմ սիրում։ Բարի գիշեր։ Բալես, Վիկան ա եկել։ Ասա քնած եմ, պապ։ Շատ չեմ խանգարի։ Լավ էր խիլ եմ, որ չխանգարում։ Անհանգիստ էի քո համար, ամբողջ օրը քեզ եմ զանգել։ Թինա, շնորհավոր ծնունդդ, քեզ նվեր եմ բերել։ Thank you.
Երեկվանից տեղս չեմ գտնում։ Հա, գիտեմ։ Դե լավ է, չես ասում, որ սխալ եմ հասկացել, ապրես։ Ես չէի սպասում, որ ինքը կգա։ 3 տարի լուր չեմ ունեցել իրանից։ Բայց տանդ բանալին ուներ։ Հա, դե որովհետև Թինա, խնդրում եմ, Հայկին չասես։ Պարզը, դու իմ համար չես եկել, Վիկա։ Չես եկել իմանաս ոնց եմ, ծնունդս շնորհավոր ես, դու քո համար ես եկել։ Եկել ես խնդրես, որ Հայկին չպատմեմ, ու ոնց ես պատկերացնում, ոնց եմ լռելու։ Դու գիտես, որ Հայկը լուրջ է տրամադրված, ուզում է ամուսնանա հետդ։ Թինա, ես սիրում եմ Հայկին։ Ու համ էլ ճանաչում ես։ Լավարի մի պահ պատկերացրու, որ Էրեկ, քո տանը ես չէի, այլ Հայկը։ Չէ, չեմ ուզում պատկերացնեմ։ Ու դու առանց մտածելու հորինում ես, որ աղբերը տա, Վիկա։ Թինա, վախեցել է, ինչ անեի։ Էլ եմ ասում, ես չէի սպասում, որ ինքը կգա։ Ու ինքը այն մարդն էլ չի, ու կարայի քո մոտ տնից հանեի։ Հա, կարող է ամոթա, բայց Թինա, ես վախենում եմ իրանից, ինքը լավ մարդ չի։ Ես չգիտեմ ինքը ով է, բայց գիտեմ, որ ցանկացած պահի կարող է դուրդ բացել ու քեզ գրկել։ Իսկ այդ նորմալ չի։ Կներես, դու գիտես, որ ես շատ պարզ եմ խոսում, ասում եմ, այն ինչ մտածում եմ, ու հիմա էլ ուղիղ ասում եմ քեզ։ Ես ինձ հանգիստ չեմ զգա, Վիկա, եթե իմանամ, որ քո հետ հավասար աղբորս խափում եմ։ Թինա, ես չեմ խափում Հայկին, ես իրան սիրում եմ։ Իսկ դրա մասին ինչի՞ չգիտի այդ տղան։ Դե, որովհետև էլ եմ ասում, ես իրանից լուր չեմ ունեցել երկար ժամանակ։ Հիմա Հայկել է, գիտի ու էլ չի հայտնվի։ Թինա, խնդրում եմ, դու համ ինձ ես վատություն անելու, համ Հայկին, մի ասա։ Այդ տղեն ու Էրեկ տեսար իմ տանը, արդեն մի անգամ հասցրել է կյանքս փչացնել։ Ինձ ինքնասպանության դուռներ հասցնում։ Ու ես չեմ ուզում, որ այս անգամ իրա մոտ ստացվի։ Մնացածը դու որոշի։ Ես ուղղակի չեմ հասկանում, ոնց կարող էր մերը ինձ չասել, որ տղա ունի։ Հետո չեմ հասկանում, ինչ է պետք որպես բարեկամ ներկայացնել, ինչի համար էր այդ ամեն ինչը շողել։ Դա իմ որոշումը չի եղել։ Մաման մտածել է, որ ավելի լավ է դեռ աղջիկներին ոչինչ չպատմել։ Բայց ինձ մեղադրելուց առաջ գուցե մտածես, թե դուք ինչու չեք պատմել իմ գոյության մասին։ Գոնե դու իմ մասին գիտեիր։ Ես չէի կարող ենթադրել, որ դու էստեղ ես ապրում։ Դե իհարկե, ամեն մեկը ձեր արդարացումները ունեք։ Իսկ ես իմ որդուն ոչ մեկից թաքցնելու մտադրություն չեմ ունեցել։
Մայրը 10 տարի առաջ Երևան էր եկել։ Հա։ Ու քեզ չէր ասել, որ ես ու Արան էստեղ ենք ապրում։ Ես չգիտեմ ինչի, այդ հարցին միայն մայրը կարա պատասխանի։ Երևի քո մասին է մտածել, որ քեզ ավելի մեղավոր չզգաս։ Շուղեր, դու մեր մոտ էիր եկել արշավի ժամանակ, հենց հարսափելի օրը, որ ամեն ինչ կատարվեց։ Ես հղի էի, դու… Ես էլ։ Հենց այդ օրն էի իմացել, որ հղի եմ։ Եկել են հույսով, որ մհերին կասեմ ու ինքը տուն կվերադառնա։ Բայց հենց քեզ տեսա, ոչինչ չասացի։ Ութ ամիս անց ձեր գնալուց հետո իմ երեխան ծնվեց։ Երևի զարմանում ես, որ հղացել եմ այդ ընթացքում։ Մտածում ես, եթե մայրը կտել է քեզ, ուրեմն կնոջ հետ ոչ մի հարաբերություններ չի ունեցել։ Երևի ինքն է քեզ ասել, որ այդ ինձ չի սիրում։ Ես էլ ոչ մի բանի վրա չեմ զարմանում։ Էլի հարցեր կան։ Չեմ հասկանում, ինչի եմ ես քո առաջ արդարանում։ Չէ, ես չեմ ուզում, որ դու արդարանաս։ Ես ուղղակի ուզում եմ հասկանամ։ Ես ունեմ, դու ինձ բացատրես, ոնց ա ստացվել այնպես, որ մհերը ինձ այդքան թարվա մեջ չի ասել, որ որդի ունի։ Ախր ես ու մհերը ոչ մի գաղտնիք չունենք իրարից, մենք իրարից ոչինչ չենք թաքցնում։ Կար ժամանակ, որ ես էլ էի մտածում իմ ու մհերի հարաբերությունների մասին այդպես։ Մենք ոչ մեկս ձեզ չէինք սպասում, ոչ մեկս պատրաստված չէինք, որ պիտի բացատրություններ տանք ձեզ։ Արանը չէր ուզում ներկայանալ, մենակ իր պատճառով, որ հայրը հարմար չի գտել աղջիկներին պատմի իր մասին։ Արա, Արարատ, չէ։ Մհերը միշտ երազմր տղա ուներ ու ամենը Արարատն էր։ Ես նոր եմ հասկանում այդ տղայի ատելությունը մեր հանդեպ թշնամանք։ Հիմա հասկանում։ Ինքը հատումացես, որովհետև քո պատճառով առանց հայր մեծացել, որովհետև երբ 15 տարի անց մայրը կարող էր արդեն Հայաստան մտնել, Արան սպասում էր հորը, դերչապես իր կողքին հայր էր ունենալու։ Ոչ մեկը զգաղափար չունեինք, որ ամեն դեպքում իրար եք ասել։ Հայրը եկավ ու հայտնեց, որ ոչ միայն ինքն է իր կյանք մտնում, այլ նաև նոր ընտանիք ունի ու… Գնաց։
դու շատ ճիշտ ես հասկացել Արայի վերաբերմունքը ձեզ։ Ինքը ձեզ որպես թշնամիներ է վերաբերվում։ Ու իրավունք ունի ստեղ ձեզ չտեսնելու ցանկություն ունենալ։ Ես ոչ քեզ, ոչ մհերին, երբեք չեմ ներելու այն օրը, երբ երեխես այդքան տարի անց սպասում էր հորը, ու հենց այդ օրը հիասթափվեց ու ոչ էլ Արան չի ներելու իմ տառապանքն ու արցունքները։ Մենք վաղը արդեն այստեղ չենք լինի։ Գնալու, ինչ են անելու։ Ես չեմ հասկանում, քո խղճի վրա չի ազդում։ Ախր քո այրունն են, իրենք էլ են քո թոռները։ Չեմ հասկանում, ոնց ես գիշերը հանգիստ քնելու։ Երբ շողերն ու Արան գնան այս տնից, այդ ժամանակ չեմ քնի։ Բայց նրանք էլ են քո թոռները։ Բայց ես այսօր պարտավոր եմ ընտրություն ունեմ։ Ինձ պարտադրել են այդ ընտրությունը։ Ես ոչ մի դեպքում չեմ ընտրի այն տարբերակը, երբ մեր տանը մեծացած շողերը կգնա այս տնից։ Հա, ես ավելի շատ շողերի մասին եմ մտածում։ 25 տարուց ավել և ավելի շատ քանց քո որդին ապրում է այստեղ։ Հիմա դու ասա, նեղանում ես, մեղադրում ես, ես ինչ անեմ։ Առաջարկի, ասա, որն է ճիշտը։ Ես չեմ ուզում, որ կրկնվի այն, ինչ որ եղավ երեք։ Իսկ երեկվա պատարի հետևանքները դեռ շատ կհիշենք։ Բարև Արտուր ջան։ Բարև Վիկա ջան։ Ինչ ես անում ստեղ։ Եկել եմ քեզ տեսնեմ։ Հա, բա ներս անցի, ինչ ես կանգնել ստեղ։ Հեսա Թինան կգա, հետո Հայկը, միասին կպատմենք ամեն ինչ, ու համ ես կազատվեմ, համ դու։ Լավ, հանգստացի մի հատ։ Թինան պատմելու է, այս ամեն ինչ էլ իմաստ չունի։ Ամեն ինչ վերջացել է Սաշ, վերջին օրն է, որ ես մտնում եմ այս շենք։ Բայց դու գիտես, որ ես Հայկին սիրում եմ ու ուզում եմ ինքս ամեն ինչ պատմեմ։ Իսկ գիտես, ես հետո ինչ կանեմ։ Գիտես, որ կանեմ, Վիկա, լավ գիտես, նենց որ չփորձվես։ Ասում եմ, Թինան, այսօր ամեն ինչ պատմելու է։ Չի պատմելու։ Դ
դու իրան լավ չես ճանաչում։ Լսի, ասում եմ քո Թինան այսօր աղբորը ոչ մի բան չի պատմելու։ Նա ցոր գնահանգի շարունակի աշխատելու նշանած խաղալ։ Ասել եմ, չէ՞։ Ես կասեմ, երբ է վերջը։ Սին կարագացրեք, ուշանում ենք։ Գալիս ենք, մամ, մենք էլ ենք ուզում մի ռոպե շուտ այստենից դուրս գանք։ Արե, կարագացրու։ Մամա ջան, ծանրա։ Հիմա կգամ։ Կարող ես քարտեզը սխալ տեղա դարել։ Մամ, հասեն ճիշտ ես նշել։ Մամ, ուր են գնում։ Փող չունենք, չէ՞։ Արև ջան, մի մտածի, մի օր կմնանք հյուրանոցում, հետո տուն կվարձեմ, աշխատանք կգտնեմ, ամեն ինչ լավ կլինի։ Հասկացա, սուր եք գնում։ Բարև, Լուսիկ։ Բարև։ Հայկը եկել է։ Ճանապարհին է։ Հա, գիտեմ, որ պիտի գա, ուղղակի զանգում եմ, զանգերից չի պատասխանում։ Թին, կոֆե կխմես։ Չէ։ Ես մի ժամով դուրս եմ գալիս։ Թին, ուզում եմ խոսենք։ Հիմա զբաղված եմ, Վիկ, հետո։ Ես երեք մտածել եմ ասացներիդ մասին։ Կներես, բայց չեմ կարա։ Ես ամեն ինչ պետք է Հայկին պատմեմ։